Գիլիտրուտ, իսլանդական հեքիաթ։ Ժուկով ժամանակով մի ջահել շենք ու շնորհքով գյուղացի կար։ Իր աշխատասիրությամբ նա լավ տուն ու տեղ էր դրել, բազում ոչխարների ու լայնարձակ արոտավայրերի տեր դարձել։ Մի օր գյուղացին ամուսնացավ, հակառակի պես նրան բաժին ընկավ մի ծույլ ու անբան կին։ Ողջ օր անբան հուրին պարապ-սարապ թրև էր գալիս, մատը մատին չէր խփում, ու մի աման ճաշն ինչ է, ամուսնու համար զլանում էր պատրաստել։ Խեղճ մարդն իր անբան կնոջ ձեռքը կրակն էր ընկել։ Աշնան մի օր գյուղացին մի մեծ տոպրակ բուրդ բերեց ու կնոջը պատվիրեց զմերվա ընթացքում բուրդը մանել ու նրանից մի լավ չուխա գործել։ Բայց կինն աչքի պոչով էլ չնայեց բրդին։ Ժամանակն անցնում էր, իսկ նրա մտքով չէր էլ անցնում գործին կպչել։ Մեկ-մեկ ամուսինը խոսք էր բացում այդ մասին, բայց կինը հեչ, ոնց որ իրեն չասեին։ Օրերից մի օր տանտիրուհու մոտ եկավ մի հսկայամարմին փեկրատ պառավ ու օգնություն խնդրեց։ «Հա, կօգնեմ քեզ, բայց դու էլ ինձ համար մի բան պիտի անես», պայման դրեց տանտիրուհին։ «Շատ բարի», ասաց պառավը։ «Իսկ ինչ պիտի անեմ»։ «Բուրդ պիտի մանես ու չուխա գործես», պատասխանեց տանտիկին։ «Դուր տեսնեմ քո բուրդը», ասաց պառավը։ Տանտիրուհին ճկռալով քարշ տվեց պարկը։ Պառավը բմբուլի նման պարկը շալակն առավ ու ասաց. «Ամառվա հենց առաջին օրը քո չուխան կբերեմ»։ «Իսկ վարձդ ի՞նչ է լինելու այ պառավ», հարցրեց տանտիրուհին։ «Այդ մասին հոգ մի արա», պատասխանեց պառավը։ «Քեզնից բան չեմ ուզում. միայն 3 անգամից պիտի կարողանաս գուշակել իմ անունը. գուշակեցիր լավ, դա էլ ինձ հերիք է»։ Տանտիկինը համաձայնում է պայմանին ու ջադուն թողնում գնում է։ Ձմռան վերջին ամուսինը նորից է խոսք բացում բրդի մասին։ «Անհոգ կաց», պատասխանում է կինը։ «Ամռան առաջին օրը պատրաստ կլինի քո չուխան»։ Ամուսինը ձայն չի հանում, բայց կասկած է ինքնում սիրտը։ Ձմռան օրերն էլ ձյան նման կամաց-կամաց հալվում գնում է ու գյուղացին նկատում է, որ իր կինը օր-օրի ավելի է մռայլվում ու նոթերը կիտում, ոնց որ վախենում է ինչ-որ բանից։ Ամուսինը սկսում է հարց ու փորձ անել, թե ինչ կա կնոջ սրտում, ու կինն էլ չի դիմանում ու պատմում է գլխի եկածը։ «Այ կնիկ, խելքը թացի հետ ես կերել», բարկանում է ամուսինը։ «Ախր ում վրա էր հույս դնում»։ «Բա դու չգիտես, որ դա կախարդ ջադուն է, որն ապրում է լեռներում»։ «Հիմա նրանից էլ պրծում չունես, կորած ես ոտով ու գլխով»։ Մի օր գյուղացին գնում է լեռները ու դեմ առնում մի քարակույտի։ Սկզբում ուշք չի դարձնում դրա վրա, բայց քարերի միջից հանկարծ ձայներ են լսվում։ Մոտենում է քարերի արանքից նայում ու ինչ տեսնի։ Մի սենյակ, սենյակում ջուլհակի մի դասգա, դասգահի առջև նստած է մի հսկայամարմին փեկրատ պառավ։ Մոքոքն է պտտացնում, հետն էլ քթի տակ դնդում. «Հա, հա, հա, ով գիտի, թե ինչ եմ անունը, հա, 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 ով գիտի, որ Գիլիտրուտ է իմ անունը, ու մանում է մանում»։ Գյուղացին գլխի ընկնում, որ դա հենց այն կախարդն է, որին հանդիպել է իր կինը։ Նա իսկույն վազ է տալիս տուն, մի թղթի կտորի վրա գրի առնում անունը, բայց կնոջը ոչինչ չի ասում։ Իսկ այդ ժամանակ կինն էնպես էր սև սուկ կապել, որ անկողնից էլ արդեն վեր չեր կենում։ Ամուսինը խղճաց նրան ու տվեց թղթի կտորը, որի վրա գրված էր պառավի անունը։ Կինը աշխարհով մեկ եղավ, բայց էլի սրտում մի կասկած մնաց. «Իսկ եթե անունը սխալ լինի»։ Ահա և եկավ ամռան առաջին օր։ Տանտիրուհին խնդրեց ամուսնուն տանը մնա, բայց նա ասաց. «Չէ, դա չեղավ. առանց ինձ է իր գործ բռնել ջադու պառավի հետ, ուրեմն առանց ինձ էլ վերջացրու, ես գնացի»։ Ասում ու գնում է։ Կինը մնում է մենակ։ Հանկարծ գետինը սկսում է դղրդալ ինչ-որ մեկի ծանր-ծանր քայլերից։
կախարդ պարավն էր գալիս։ Նա տանտիկնոջը առաջվանից ավելի հսկա ու անճոռնի թված։ Շեմից ներս մտավ, թե չէ։ Տանտիկնոջ ոտքերի մոտ շպրտեց իր գործած չուխան ու բացականչեց. «Դե, տանտիրուհի, ասա տեսնեմ իմ անունը»։ «Սիգնի», պատասխանեց տանտիրուհին կերկերուն ձայնով։ «Գուցե Սիգնի է, գուցե եւ ոչ, ապա մի անգամ էլ փորձիր»։ «Օսա», ասաց տանտիրուհին։ «Գուցե օսա է, գուցե եւ ոչ», որոտաց կախարդյատուն։ «Երրորդ անգամ փորձիր»։ «Որ այդպես է, քո անունը Գիլիտրուտ է», ասաց տանտիրուհին։ Ջադու պարավը այդ որ լսեց, զարմանքից շրմփաց գետնին ու տունը հիմնի վեր դղրդաց։ Բայց հենց նույն պահին էլ նա վեր թռավ տեղից ու երկու ոտք ուներ, երկուսն էլ փոխ առավ ու պուկ փախավ այդ տեղից։ Այդ օրվանից նրան ոչ ոք այլևս չտեսավ։ Իսկ գեղչկուհի կին աշխարհով մեկ էր եղել, որ ազատվեց այդ կախարդ ջադուից։ Մի տեսնեիք, թե այդ օրվանից նա ոնց փոխվեց, ոնց բարյացավ, բոլորովին դարձավ ուրիշ մարդ։ Այնպես աշխատասեր, այնպես սիրառատ ու միշտ ինքներ մանում, գործում ու ամուսնու համար ճաշ եփում։